Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի կուսակիցներ, 2 տարի առաջ գարվեց մի քրեական գործ, որի շրջանակներում ինձ մի անհետ մեղադրանք առաջադրվեց և գործն ուղարկվեց դատարան։ Հիշում եք, անցյալ տարի հենց այստեղ ես ասացի, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ոմանք չհասկացան, թե ինչու չեմ խոսում անհետ դիզելի գործի մասին, այլ խոսում եմ ազգային խնդիրների մասին։ Ոմանք տարակուսեցին, իսկ ոմանք նույնիսկ փորձեցին հեգնել։ Բայց մենք ձեզ հետ միասին զգում էինք, տեսնում էինք, կանխատեսում էինք, թե ինչի համար են այս հետապնդումները, այս ապօրինությունները։ Այս ապօրինությունները ոչ միայն իմ նկատմամբ էին, կային շատ ճչացող ապօրինություններ։ Այս հետապնդումները, ինչպես արդեն հրապարակավ ասել եմ, ...2018 թվականից Հայաստանում մեկնարկած հակաղարաբաղյան գործողությունների շղթայի մի մասն էին, որոնց նպատակներ վարկաբեկել Արցախյան պայքարի ակուկներում կանգնած մարդկանց, թաղել Ղարաբաղի հարցը և մեր ազգային իղձերը։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը և հիմա ուզում եմ մեկ անգամ ևս շեշտել հետևյալը, որ մեր ուղերձները, մեր զգուշացումները հանրային լայն արձագանք չունեցան։ Պահանջվեց մի ամբողջ արյունալի պատերազմ հսկայական զոհերով և հայրենազրկմամբ, որպեսզի մեր ժողովրդի աչքերը բացվեին, որպեսզի մարդիկ հասկանային այս իշխանությունների մտադրություններն ու էությունը։ Եվ այսօր ևս ցանկանում եմ մի ուղերձ ցղել, ուղերձ հանուն վերջին
Yeresun yerek darinerin Hayastani ilk nişkanutsan hamar zovats herosneri Hanun Tapvats Aryan Hanun mer hayreniki Artsakhyan hatvatsi yev Hayastani apagayi hamar Bolor nranq Ովքեր համարում են որ Արցախի կարգավիճակը լուծված է լինեն նրանք Հայաստանի ներսում թե Հայաստանից դուրս պետք է հասկանան որ Արցախը ավելի ճիշտ այն ինչ մնացել է Արցախից Երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ցավոք սրտի հնարավոր չէր ողբերգությունը կանխել։ Բայց ես տեսնում եմ այդ ողբերգությունից հառնելու ճանապարհը։ Կապիտուլանտները պետք է հեռանան։ Այո։ Ժողովուրդը պետք է ընտրի պետականամետ կառավարություն, որն օրն առաջ պետք է լծվի Հայաստանի անվտանգության և մեր քաղաքացիների բարեկեցության մակարդակների բարձրացման գործին։ Այլ ճանապարհ չկա, այլ ընտրանք չկա։ Այո, այո, այո։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի կուսակիցներ, այս երեք տարիների ընթացքում մենք նաև կուսակցական կորուստներ ունեցանք, բայց նաև կովվեցինք, մեր շարքերը բյուրեղացան և մենք այսօր ևս ունենք պրոֆեսիոնալ Եվ մրցունակ թիմ եւ պայքարելու ենք մեր ազգային եւ ուժեղ պետության համար։ Ես քաղաքական խրամատը չեմ լքելու։ Ես խրամատ լքող չեմ։ Եվ իմ անցած կյանքով Ես ապացուցել եմ։ Ես կարող եմ հեշտությամբ պաշտոն զիջել։ Ես կարող եմ հանուն Հայաստանի ժողովրդի, հանուն հայ ժողովրդի զիջել մի ողջ իշխանություն։ Բայց ես երբեք չեմ լքի խրամատը, որը պաշտպանում է հայկական պետականությունը։ Սրանում կարող եք վստահ լինել։ Հանրապետականի ձայնը եղել է հնչեղ և այդպես էլ մնալու է։ Մեր գործողությունները լինելու են հստակ, հաշվարկված, համակարգված, նպատակաուղված և ազնիվ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր սատարման համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այստեղ գտնվելու համար։ Եվ ուզում եմ խնդրել, որպեսզի Ստասեք մինչև դատական նիստի ավարտը, որովհետև մեզնից յուրաքանչյուրը և հատկապես այս իրավիճակում ունի նաև բազմաթիվ այլ գործեր։ Ուզում եմ որպեսզի բոլորս միասին կոչենք Գեցե Հայաստանը։ Գեցե Հայաստանը։
Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, դուք վերջին ընդրակողներին եք զրույցում ասել,